Երբ մի բան շատ ես ցանկանում եւ ցանկությունդ էլ արդար է, դիեզերքը իր ողջ ուժով աջակցում է քեզ եւ իրականացնում երազանքդ։ Իմ հյուրն է այսօր Ժակը։ Բարի երեկո։ Բարի երեկո, շատ հաճելի է։ Ինձ էլ է շատ հաճելի, ինձ թվում է մենք այսօր դույով կխոսենք, որովհետեւ տարիները մեզ ինչպես ասում են, դույլ են տալիս։ Բոլոր տարբերակները կդարձնեն շատ արհեստական է շփումը, իսկ մենք ուզում ենք անմիջականություն ստեղծել։ Միանշանակ։ Քո մանկությունը ինչի մասին է։ Իմ մանկությունը անվերջ հիվանդությունները հաղթահարելու մասին էին, շատ ուժեղ եւ ինձանով զբաղվող տատիկի մասին էր, ում ազդեցությունը իմ կյանքի վրա բավականին մեծ է եղել։ Հետո իմ մանկությունը, ինչպես եւ մեր սերնդակիցների, անցումային շրջանի մանկություններ, գույների ճանաչման մանկություններ, նկատի ունեմ խորթային երեխաները, որոնց թվում նաև ես էի, հանկարծ հայտնվեցին մի իրականության մեջ, որ նրանք ապրում են անկախ պետության մեջ, անկախ պետության քաղաքացի դարձան, բացարձակ լավ չէ գիտակցում ինչ է տեղի ունենում քեզ հետ, բայց եւ այնպես այդ փոփոխությունների շրջանն էր, երևի մանկությունս դա էր, անվերջ սպասումները ինչ որ մի լավ բանի, ես հիմա երբ որ հարցը տվեց իր մանկություն, հիշում եմ ինձ փոքր, հիշում եմ ինձ Երևանի մեր սեփական տանը, պարտեզով, իր տնտեսությամբ, ընկերներով, թթենիներով, ջանգյուլում խաղերով, այս ամեն ինչը հետ իհարկե թութապտալով, 8 ծառ ունենք թթի եւ ոչ մի սև թութ։ Իսկ հարևանիններ սևն էր։ Հարևանիններ սևն էր։ Գիտես չէ՞ որ մարդու մոտ միշտ է ցանկությունն է, ասենք ինչ որ դու ճունես։ Դա ես ուզում։ Այ դա ուզում ես, դու 8 ծառ ունես, սպիտակ տարբեր տեսակի թթենիներ, բայց ասում եմ, ինչ մենք սևը չունենք։ Հիմա ընդամենը մեկն է մնացել, այդ էլ խորհրդանիշ լավ ժամանակներից։ Իսկ կարևոր դերակատարները ովքեր էին, տատիկին արդեն նշեցի։ Թերևս դասի առաքությամբ զբաղվել է տատիկը, որ ամենակարևորներից մեկն է եղել։ Մնացածը կարող եմ ասել, իհարկե ունեցել եմ մտերիմներ, իմ եղբայրները, որոնց հետ մեծացել եմ, ընկերներ, որոնց հետ շփվել եմ, թեև շատ ակտիվ չեմ եղել շփման մեջ, բայց մտերմության շրջաններ ունեցել եմ տարբեր մարդկանց հետ, այդ թվում երևի կարող եմ ասել մի քանի եղբայրներս եւ որոշ ընկերներ, որ եղան այդ շրջանում։ Ակտիվ չէի շփման մեջ կոնկրետ այդ մարդկանց հետ կապված, թե առհասարակ։ Առհասարակ, թե այն ժամանակ, թե հիմա ես իմ աշխարհում փակ մարդ եմ, ուղղակի շատ հետաքրքիր հնարավորություն տվեց մասնագիտությունը այդ ինտրովերտ վիճակից դուրս գալու եւ պատկերացում ստեղծելու մարդկանց մոտ, իբրև դու շատ շփվող ես, առանձնահատուկ որևէ խնդիր չունես, դա բնականաբար բավականին բարդ է ստացվում, բայց ըստ էության կարողանում ես, որովհետև սիրելի սովորել ես եւ նաեւ սիրելի աշխատանքը փրկիչ օղակի պես եկավ ու ինձ հնարավորություն տվեց հենվելու ինչ որ մի բաների վրա, որոնք ինձ համար դարձան իմ ուժեղ կողմերը։ Իսկ ցայնը տարբերվում էր դեռ փոքրուց։ Վերջերս մի կոմենտի պատասխանեցի, որը այնքան հուզիչ էր ինձ համար ձայնին վերաբերող, որ հիմա նույնիսկ չեմ ասի, որովհետև գոռոզություն կլինի, բայց հարցը այն է, որ երբ որ ես սկսեցի տարվել ռադիոյով, այսինքն հենց ռադիոյով, որովհետև հետո հարց է գալիս հեռուստատեսություն, թե ռադիո եւ այլն։ Ահա, այդտեղ կգանք։ Հա, ես երբեք չէի մտածում, որ տարօրի, այսպես ասեմ, տարօրինակ է ձայնս։ Դու չասում լավ, վատ, տարբերվող է։ Տարօրինակ է։ Տարօրինակ է։ Ու երբ որ ռադիո անցա աշխատանքի, տարիները եկան, բերեցին ինչ որ մի բանի, երբ հմտությունները տեն ավելանում, մասնագիտական գիտելիքները, դու հասկանում ես, որ ունես ձայնի հետ աշխատելու ունակությունները, այո, բայց նաև նախնական նյութը դու հասկանում ես, որ օրհնություն ունես Աստծուց, եւ առաջիններից մեկը, բացի այն մի քանիսը, որ դու քեզ համար թաքուն գնահատում ես, աշխատանքային գործիք դարձած, դա քո ձայնն է, երբեք առանձնատուկ ուշադրություն չեմ դարձել, պատկերացրեք որ վերջին տարիների ընթացքում է, որ սկսել եմ շատ մտածել տարբեր բաների մասին, նաև ձայնի մասին։ Լավ, մայրդ փոխ գնդապետ, հայրդ տնտեսագետ,
տանը երաժշտություն, ինչպես պատմում ես, շատ չէր հնչում, բայց կային են վինիլները, որոնց միջոցով դու ծանոթացար երաժշտության ու կարծես այդ ինչ եղավ, այդ ինչ ծանոթություն էր։ Հենց սա ես համարում եմ, չգիտեմ, նախախնամություն կամ ճակատագրի կողմից ինչ որ մի հնարավորություն տրվեց։ Միջին ստատիստիկ, ինտելիգենտ, սովետական ընտանիք, այո, որտեղ բարձրագույն կրթության մասին անպայման քննարկումները գնում էին, հայտնի չէր թե դու ինչ կդառնաս, բայց որ պիտի շարունակես ուսումը, դա պարտադիր է եւ այլն։ Բայց բացարձակ որ, հա, հետո ես մի գաղտնիք իմացա հայրիկիցս, ի տարբերությունից շատ ավելի համակրելի արտաքինով եւ ուշադրությամբ շրջապատված գեղեցիկ սերի, երբ աշխարհագրականում սովորում էր, հիմա երբ որ թերթում եմ նրա լուսանկարները ու շատ բաներ արդեն այս տարիքում դու հասկանում ես, ամեն լուսանկարի, ամեն կադրի յետևում ինչ է թաքնված, դու հասկանում ես, թե ումից էս ինչ որ բաներ ժառանգել, հայրիկս նույնիսկ հնարություններ ունեցել այն ժամանակներում, հենց հարային հեռուստաընկերության եթերում փոքրիկ հաղորդման մեջ մասնակցության այդ գաղտնիքը հետո բացվեց։ Ես էլ անընդհատ ասում եմ, բայ մարդ, ես ոչ մեկիդ չեմ քաշել, հա, ես ինչ անջորնի ճուտիկ է ստացվել ընտանիքում, որ չգնաց լուրջ մասնագիտություններով ու տարվեց այս ամենով, հավանաբար ինչ որ բան եղել է հայրիկի մեջ նախադրյալներ, որոնք հետո պիտի զարգանային, այո, ասեմ, երբ որ մանկության մասին հարց տրվեց, ես ասացի Սովետ միությունից անցում դեպի նոր իրականություն։ Այդ անցման ժամանակ, երբ որ նույնիսկ ռադիոն փոփոխվեց, այսինքն մենք լսում էինք միայն մեկ տարբերակ ունեինք ռադիո լսելու, դա պատի ռադիոներ կամ ՈՒԿՎ ՍՎ հաճախականություններն էին, հանկարծ հայտնվեց FM ռադիոկայան եւ պատանի ժակը, որը դրսում, որը տանը չունի նույնիսկ մագնիտոֆոն, որը որսում է FM, ես կանգնում էի մեր հարևանի տան մոտ, ովքեր որ մեքենա ունեին, եւ նրանց հետ միասին նրանք վերանորոգում էին մեքենան, ես FM-ի հնչողությունն էի կլանում, զարմանում էի, թե հայերենը ինչպես կարող է հնչել, որովհետեւ հետևում է առաջին Հայ FM 105.5 ռադիոկայանին, որը մեկնարկն էր, որի այսպես DJ-ի նախահայրը լուսահոգի սեթրակը, որին բոլորս հիշում ենք, ինչքան կարևոր պատմական դեր խաղաց, եւ այդ սերը ծնվեց այդ փոփոխության ընթացքում։ Լավ, բայց ինչի՞ հետ Հայաստանի ագրարային համալսարանի ճարտարագիտական ֆակուլտետ հողաշինարարի դիպլոմ։ Այսինքն սա կարող էր լինել քո մասնագիտությունը։ Ուրեմն սարսափելի մի բան ունեմ ես, որ պատասխանատու արդեմ եւ ենթարկվում եմ որոշ որոշումների, որոնք իրականացնում են ինձ հարազատ ու կարևոր մարդիկ։ Այդ ժամանակ ծնողներս որոշեցին, որ ես պիտի նշեմ այսինչ մասնագիտությունները, որը ստացվեց, այնտեղ լեռնային արդյունաբերություն կար, Պոլիտեխնիկ համալսարան եւ գյուղինստիտուտից երկու մասնագիտություններ, պատկերացրու է 3 դիպլոմս էլի թերթում է դիպլոմ ով չունի, այնտեղ միտեղ պահկված է, բացեցի ու կարդում եմ դիպլոմային աշխատանք, հացիկ գյուղի հատակագծի պատկերումը, եւ մի խոսքով ես մի ամբողջ գյուղի հատակագծ, ասում եմ, ով ես սա, երբ, որովհետև դա այդ անցումային փուլն էր, որ պատասխանատու ժակը անում էր բոլոր այն պահանջները, որ դասյարակված ընտանիքի զավակից սպասվում է, ուրեմն ավարտեցիր, պիտի գնաս ինստիտուտ, սովոր, պարապիր այս առարկան, պարապիր այն առարկան, քննությունները տվեցիր, ընդունվեցիր, ուրեմն պիտի սովորես, իհարկե եկավ ավելի ուշ քո եսի գիտակցումը, իմ եսի գիտակցումը, հա, եւ ես բացահայտեցի, որ սխալ տեղում եմ գտնվում, այնուամենայնիվ իմ գիտակցուն ինձ ասում էր, բարձրագույն կրթությունը պետք է շարունակի։ Դիպլոմը մի օր պիտի բացես։ Եթե ոչ դիպլոմով աշխատանքը, ապա ես այնպիսի հիմք էի ստացել մտածելու իմ ընտանիքի կողմից, որ բարձրագույն կրթությունը բոլորին պետք է, անկախ նրանից կօգտագործես այդ մասնագիտությունը, թե ոչ, դա սխալ է մեր օրերում, որովհետև մեր օրերում երիտասարդությունը սովորել է նպատակային ընտրել մասնագիտությունը եւ գնալ, այո, իրենց կոչման հետևից։ Դե, բայց այն ինչ որ դու արեցիր ի վերջո, հիմա կապ չունի դիպլոմը կար թե չէ, բայց խոսեցինք նախախնամության մասին ու
երազանքի այդ եթերային աշխատանքը, ռադիովանի հայտարարությունը, այն, որ քեզ կանչեցին ոչ թե Եգոր Գլումովի սենյակ, այլ Արամ Չախոյանի, եւ մի առիթով էլ ասել ես, ես մեծ երազանքը ողջ ուժով ուղարկեցի տիեզերք. Կա այդպիսի բան։ Հիմա այդ ուժին հավատում ես, ու դրանից հետո էլ ես այդ օգտագործել։ Անընդհատ հիշում եմ դրա մասին, իմիջայլոց ամենասկիզբը ռադիովանը չէր։ Ռադիովանը բերեց… Դե մինչև այդ գնացիր հանրային ռադիո, բայց սա քո երազանքի եթերային աշխատանքն է։ Ասես, ռադիովանը բերեց նաև ժակ անունը, բերեց լրիվ նոր, իսկ նոր անվան հետ մարդը սկսում է նոր կյանք։ Չէիր վախենում, իդեպես էլ ասեմ, անուն փոխելուց չէիր վախենում, որ ճակատագիրել ես փոխում։ Պիտի շտորակալ լինեմ երևի, համենայն դեպս արդեն 21-22 տարի այդ անունը ծառայեց շատ ավելի լավ։ Ես կարծում եմ, որ ժակը քան Պապիկյան Հակոբը եղավ ավելի վստահ իր քայլերում, եղավ ավելի պայքարող տեսակ և կարողացավ գնալ դեպի իր երազանքը։ Ես երկրորդ անունով եմ խոսում, որտեղ երկրորդ անունն էր ինձ համար, բայց երազանքի մեկնարկը իհարկե երբ որ հանրայինից սկսեց, հանրայինում ես երազի մեջ էի, հանրային ռադիոն նույն մրցույթ հայտարեց, այնտեղ թե ես, Էրիկա Անթարանյան, Լուսինե Մադալյան, բոլորս այնտեղից սկսեցինք, բայց այնտեղ եթեր քիչ ունեցանք որպես այդպիսին, հա, ամիսներ շարունակ հանրայինի մթնոլորտը մեզ կոփում էր, մեզ հետ աշխատում էին մասնագետները և դա մեծ ու կարևոր դպրոց էր։ Իսկ ռադիովանի մրցույթին ինչու հատուկ տեղ տվեցի, բացի որ անուն ընտեղից եկավ, այն ժամանակ ես երազում էի, ասում էի, լավ, վերջ ուզում եմ ամեն դեպքում այնպիսի պոպուլյար FM-ում աշխատեմ, ու լինեմ ճանաչելի DJ ռադիոյի, ու դա մեծ ուժ ստացած երազանք էր, որը երևի ես բաց թողեցի տիեզերք, ուզում էի ֆիքսվել իմ ժամանակի մեջ, ռադիոյի նվիրյալ, ռադիոյի հետ ասոցացվող ձայն, ռադիոյի հետ ասոցացվող մարդ, ու կարծես հաշվի առնելով տարբեր վերաբերմունքներ, հա, որոնք նկատում եմ կյանքում, ինչ որ բան ստացվեց, հա։ Լավ, բայց այդ երազանքի այդ ուժը, որ ուղարկել ես տիեզերք, հաճախ ես հետո էլի օգտագործել։ Գիտես ինչ, իմ սիրախաղերը հեռուստատեսության հետ ինձ երբեք ամբողջովին երջանիկ չեն դարձրել, ու երբ որ գրել էի այդ իմ միտքը, մի օր գրել էի, երբ որ ուզում է, ես պարբերաբար շնորհակալ լինում եմ Աստծուն, ճակատագրին, այն ամենի համար, ինչ որ ունեմ, ունեմ ընտանիք, ունեմ ընկերներ, ունեմ ապրեցնող մաքրությամբ հրաշք երեխաներ, ես ունեմ սեր իմ աշխատանքի հանդեպ, մարդկանց վերաբերմունքը շատ դրական, իրոք պիտի մարդ կարողանա կանգ առնի ու ես իրոք այդպիսին եմ, չեմ ձգտում շատ ավելին, ես բավարար, թեև մարդ ասում են իր տեսակի մեջ բավարարվող, չեմ միշտ ձգտում է ավելին, բայց ես բավականին հավասարակշռված մոտեցում ունեմ կյանքին, ու երբ որ հեռուստատեսության հետ այդ սիրախաղը, ասեմ, մեկ կանչում է հեռուստատեսությունը, մենք իրար հետ լավ ենք, մեկ ամեն ինչ ընտիր է և այլն, մեկ էլ այլի երես է թեքում նեղացած և այլն, ու դու մտացում ես, հետո մտացեցի ասի, բայց չէ որ իմ ուժեղ երազանքը, որ ես պատանեկության տարիներին երևի ուղարկել եմ տիեզերք, եղել է կապված ռադիոյի հետ, և այդ այնտեղից այդ մարդիկ կատարել են իմ ցանկությունը, ինչու ես դու հիմա կռիվ տալիս, շարունակիր աշխատել քո վրա, մի հուսահատվիր և մի օր կստացվի։ Քոնը քեզ կգա։ Իսկ Հակոբ քեզ ով է կոչում հիմա։ Հիմա կոչում են, բնականաբար տանեցիները, որոշ ընկերներ, բայց նույնիսկ ընկերներից շատ էր անցան ժակին, որտեղ սկզբում իրենց համար զվարճալի էր, ցույց դու ապրես մի անունով, հետո այսօրվանից ես էս ինչն եմ, բայց նրանք, ովքեր քեզ ճանաչել են ժակ անունով, արդեն ժակ են կոչում։ Հա, ովքեր ժակ են, հիմա երկրորդ փուլը սկսվեց, մարդիկ, ովքեր հետո, շատ հետո իմացան, որ իրականում ես Հակոբ եմ, հիմա այդ մարդիկ սկսել են հումոր որպես ինձ դիմել Հակոբ, ու Հակոբը էլի վերադար, այսինքն քնել էր որոշակի առումով այդ ժակի կերպարից այն կողմ, այսպես խելոք համեստ մնացել էր, բայց գնալով ավելի շատ է ներկայանում։ Ի վերջո մենք վերադառնում ենք մեզ։ Այո, վերադառնում ենք մեզ։ Հիմա ինչքան էլ որ դա սիրախաղ էր, բայց հեռուստատեսությունը հեռուստատեսություն է։
Հիմա խորդ չթված քեզ փակ տարածքից հետո, երբ միայն դու ես, քո միկրոֆոնը, քո ձայնը, քո երաժշտությունը, մեկ էլ հերոստատեսություն։ Եթե խոսում ենք ամենաառաջին փորձի մասին, հերոստատեսային, նորից պիտի ասեմ, որ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ռադիոն ստացվեց, ինչպես եւ ձայնիս ուշադրություն չէի դարձրել, երբ որ հերոստատեսային հաղորդում սկսվեց, ես ուշադրություն չէի դարձրել, որ սկսվում է հերոստատեսային հաղորդում, ես այնքան է տարված էլի ռադիոյով։ Առաջին եթերը, որը բավականին հաջողված կարող եմ համարել, նախագիծը դա ոսկե քնարի հերոստատեսային եթերներն էր, որովհետև այդ տարիներին տեսախցիկները մտնում էին ռադիո, ես մնում էի էլի իմ ռադիոյում, փաստորեն, միջավայրը նույնն էր, բայց հերոստատեսային ինտեգրում կար, եւ իր ձևաչափի մեջ ինքը արտասովոր էր այն ժամանակ մանակներում գրեթե տարբեր հերոստանկերություններով բոլորով գնաց այդ հաղորդումը եւ այն ժամանակ ազգային երաժշտական մրցանակաբաշխությանը հաճելի ուշադրություն եղավ, նոմինացված էին որպես լավագույն երաժշտական ծրագիր Ռուբիկոնի հետ պատմական մրցակցելով, իսկ այդ ժամանակ այդպիսի բանի հասնել շատ մեծ ոգևորություն էր։ Մի խոսքով այդ անցումը, քանի որ ռադիոն կար, այնպես աննկատ եղավ, այսինքն ես չհասցրեցի նեղվել կամ զարմանալ կամ ինչ-որ տաղավարային վիճակը արդեն, իսկ հետո արդեն տաղավարային վիճակը, դա 2003 թվականից եղել է տաղավարային վիճակ, եւ երևի ավելի վաղ, նույնիսկ 2001-ից կենտրոն հեռուստաընկերություն, այլ հեռուստաընկերություններ, հանրային հեռուստաընկերության հետ երկու անգամ այդպիսի փորձ չէ, կարծում եմ ռադիոյի հաղորդավարներին ի վերջո մեր եւ գերխնդիրը եւ փրկությունը որն է, հարց ես տալիս, խոսում են, միայն հասցրու կանգնեցնել, այսինքն այդ վախը չկար, ինչ որ կոպվածություն կար եւ պետք էր սովորել հեռուստատեսային որոշ գաղտնիքներ։ Դու հաճախ ասում ես, որ ռադիոն եւ հեռուստատեսությունը յուրատեսակ վարակներ են։ Տարերք է, տարերք, տարերք է, բնականաբար դու տարվում ես դրանով եւ դժվար է հրաժարվել։ Բայց այնուամենայնիվ, եթե ընտրեիր, չեմ ուզում ընտրեմ, օրինակ ես այսօր հասկանում եմ, որ իմ թռիչքը կիսատ թռիչք է, ես լինելով ռադիոյի մարդ, տարբեր իմ ընկերներ, մեր ընկերներ ընդհանուր իմ ու քո, երբ որ հանդիպենք, բայց դե ամեն դեպքում մնացիր DJ-ի ժակ եւ այլն, այսպիսի մի բան, այսինքն ռադիոյի մարդ, հա, պլուս նորմալ եմ դա ընդունում, որ դա ռադիոն սեր է ինձ համար, բայց նաև գտնում եմ, որ հեռուստատեսությունում էլ ունեցել եմ շատ հետաքրքիր տարիներ եւ դեռ իմ մեջ այդ ուժը տեսնում եմ, ուզում եմ թռիչքս լիարժեք լինի, դրա համար ինձ պակասում է հեռուստատեսային նախագիծը, բայց տարիքի հետ պահանջները իմ նկատմամբ ավելի խստացել են, ոչ թե հեռուստատեսությունների հեռուստաընկերությունների, այլ հենց քո, ես իմ նկատմամբ լուրջ պահանջներ ունեմ, ես իմ հետ իմ կռիվները ավելի շատ են, ես կարող եմ շատ-շատ բաներ հիմա անել, բայց առաջին հերթին ինքս ինձ թույլ չեմ տալիս դա անել։ Դե հիմա ընտանիքի մասին, այստեղ էլ ռադիոն օգնեց, կինդ կարծես հարևանությամբ էր աշխատում, չէ, ռադիոյի, եւ ձայնից անգամ ենթադրել էր, որ շատ հաղթանդամ տղամարդ պիտի լինես, հետո պարզվել էր, որ էլ է մեծի աստապությունը։ Բայց դա չխանգարեց ձեր մեծ սիրուն։ Ես ասում եմ, երևի շատ հերատես է եղել, չնայած էլի անհամեստ է հնչում, որ ասեմ հերատես է եղել, դրա համար սիրել է եւ այլն, չգիտեմ, լինելու բանը լինում էլի աստված այդ շրջանում ուղարկեց շատ մեծ պարգևներ նախ ինձ գտնելու, որովհետև ես ինձ չեմ կարող պատկերացնել ինժեների մասնագիտության մեջ, կարծում եմ, որ այդ շրջանում ինչ որ հետաքրքիր բան տեղի ունեցավ, բացի աշխատանքից, որ ճակատագրական պիտի դառնար, դիեզերքը աշխատեց, անունը պիտի գար, եւ եկավ մի կին, որը նույնպես ճակատագրի նվեր է ինձ համար, ամենք շատ նման ենք իրար, այ դեպ դա լավ է թե վատ, հաճախ ես ասում, որ բնավորությամբ շատ նման ենք, դժվարանում եմ ասել, հետո գալիս ես, հասնում ես մի հատ տարիքի, որ հասկանում ես, ինչ որ կան իրողություններ, դրանք մեկնաբանության ենթակա չեն, չես կարող ասել լավ է թե վատ է, իմ կարծիքով կուզենայի, որ մի փոքր ավելին լիներ, տարբերություն լիներ, որովհետև երկուսս էլ շատ ավելի մեղ մարդիկ ենք, բնականաբար նա ավելի շատ, ես թրծվեցի իմ ճանապարհի ընթացքում, այս ոլորտում
նույնիսկ այս թրծված վիճակում այնուամենայնիվ ես շարունակում եմ մնալ շատ պարզ մարդ, որը տարբեր խնդիրներ իր կյանքում ունենում է հենց այդ պատճառով, որ նաև չեմ կարողանում շատ կտրուկ, երբեմն նաև շատ ագրեսիվ ինչ-որ դրսևորումներ ունենալ, ու մեկ-մեկ ասում եմ, այ իմ սիրելի կին, գոնե դու մի քիչ ավելի ճարպիկ լինեիր, քան թե ես, որովհետև երկու սախր իրար նման ենք այս առումով, եւ հիմա իրականությունը բավականին բարդ է նման մարդկանց համար, թեև հետո դու շատ հեռվից, թեև ազնիվ ու հոգիդ խաղաղ է, նստում ես, քո վեհությունը, քո հպարտությունը քեզ ավելի մեծ երջանկություն է տալիս, քան այն, ինչին դու կարող էիր հասնեիր որոշակի այլ արարքների, վատ բարերով չասեմ, հա, ոտը չեմ ասում, որ մարդիկ վատ են, ուրիշ բնավորություններ, ուրիշ… Տարբեր են ուղարկի։ Հա, տարբեր են, մի գուցե և անում են որոշ քայլեր, որոնք այդքան էլ ազնիվ չեն և այլն, բայց դու չես կարող, դու դա չես կարող անում անես, օբյեկտիվ… Եվ ապրում ես այնպես, ինչպես գիտես։ Դու շարունակում ես քեզ ավելի շատ դատել, քան… Դու տեսնում ես մարդիկ, ովքեր անում են ինչ-որ մի բան, մի քայլ, հաստում են ինչ-որ մի բանի, առաջին հերթին իրենց մասին այնպիսի մեծ կարծիք ունեն, ասում ես, ո՞նց եք դու կարողանում եսպես, ո՞նց, ես 10 անգամ ինձ քննադատում եմ, մինչև մի քայլ անում եմ, եւ դրա համար ամեն ինչ շատ բարդ ու ծանր է ընթանում, ես բոլոր մարդկանց դիմացիներին փորձում եմ հասկանալ, նույնիսկ նրանց, ովքեր ինձ ցավ են պատճառում, փորձում ես արդարացնել, ոչ թե արդարացնել, այլ հասկանալ, ուղղակի ես փորձում եմ հասկանալ մարդկանց, ովքեր երբեմն ցավ են պատճառում ու սխալ քայլեր են անում, հուսով եմ, որ շատ իմիջիալը շատ են եղել տարբեր փոքր մեծ պատմությունների դեպքում, երբ որ հետո նրանք զղջացել են ու վերադարձել են զգացումով, որ ուզում են ինչ-որ կերպ իրենց սխալը… Սովորաբար հենց այդպես է, երբ այդ կոնֆլիկտի մեջ չես մտնում եւ բաց ես թողնում իրավիճակը, այդ ամեն ինչ-որ պահից վերադառնում… Բայց ցանր է լինում հարվածները, երբ որ դրանք այնպիսի մարդիկ են, որոնք երկար տարիներ քո կյանքում են լինում, ու երբ որ նրանցից դու ստանում ես այնպիսի վերաբերմունք, որը ուղղակի չես էլ ակնկալում, չես էլ մտածում, որ նման բան կարող է լինել, այսինքն դրա տրամաբանությունը նույնիսկ չես տեսնում, հետո դա ծանր է, խեղտումը չի թույլ տալիս շնչել։ Եվ դրա համար էլ կողքիդ են կինդ և երեխաները, թիմա կարճ, մի նախադասությամբ, ինչի համար ես հատկապես շնորհակալ կնոջդ։ Որ իմ կյանքը լցրել է մեծ իմաստով ու սիրով, եթե կարճ, հա, ապրելու ամենապարզ բանը մարդուն, որ տրվում է, ամենաանբացատրելին է նաև, և միակ իմաստն է մեր կյանքի, մենք բոլորս փնտրում ենք կյանքի իմաստ, ճնշող մեծամասնության համար, ովքեր տարված չեն իրենց անունը հավերժացնելու և այլն, բայց նույնիսկ այդ մարդիկ սիրո կարիք ունեն, իմ կինը բերեց իմ կյանք իմաստ, այսինքն բերեց սեր։ Եվ երեխաների մասին, 11 տարի տարբերությամբ դու հայրացար երկրորդ անգամ, երկրորդ դուստրը ծնվեց, եւ մի անգամ ասել ես, մենք ոչինչ չպետք է պահանջենք նրանցից, ես հասկացել եմ, մենք նրանց ի վերջո լույս աշխարհ ենք բերում մեր էգոյի թելադրանքով առաջին հերթին, որովհետեւ դրա մեջ թաքնված է մարդու հավերժության գաղտնիքը։ Այո, հավերժանում ենք մենք մեր երեխաների մեջ, բայց ստացվում է իսկապես ոչինչ չպահանջել երեխաներից։ Իհարկե բարդ է, բայց ինչ որ ասել եմ, էլ շարունակում եմ այդ կարծիքին մնալ, պարբերաբար մեր կարծիքները տարբեր տարիների ընթացքում փոխվում, բայց ես դեռ համակարծիք եմ ինքս ինձ հետ, որ նույնիսկ չցանկանալով ու անիմաստ համարելով հավերժության մասին մտքերը, Աստված պարգևել է մեզ հավերժություն, այդ ցիկլը ամբողջական է, որովհետև ծնվում են մեր երեխաները, մեր թոռները, և այսպես մենք շարունակում ենք անվերջ ապրել, և գլխավոր նյութը, որ այդ անվերջությունը լինի, դա պիտի սերը լինի, որը հնարավորություն տա այդ անվերջությունը շարունակվի, երեխաներից չպահանջել, ասածս ինչ էգոիզմը որն է, ախր երեխային սիրելը արդեն երջանկությունն է, որովհետև ես եմ ուզում, չէ նրան սիրեմ, ես նրան լույս աշխարհ եմ բերել, որ ամեն քայլի համար խենթանամ, ամեն բառի համար, այն հոտի համար խենթանամ, նրա արած շատ տարբեր արարքների համար խենթանամ, հետո երբ երեխան մեծանում է, արդեն փոխհարաբերությունները ավելի
այլ հարթություն են գնում։ Այստեղ իհարկե դու ակնկալում ես որոշակի պատասխանատվություն, ոչ թե ես դրանից ակնկալում եմ ինչ որ արարք, որ ես նրան մեծացրել եմ այսինչ մի նպատակի համար, ոչ, ես ուզում եմ նրան իմ մի մասնիկը պիտի երջանիկ վստահ շարունակի քայլել այս աշխարհով։ Առանց դա էլ ես կյանքը բավականին բարդ է, ամեն մարդուն տրված է իր կյանքի ճանապարհը անցնելու, եւ մենք շատ հաճախ միայն մենք ներսում գիտենք ինչ ցավեր ենք մենք տանում։ Ուզում եմ, որ իմ երեխաները, ինչպես եւ բոլորն են ուզում, իմ երեխաները կարողանան այդ պատասխանատվության միջով անցնելով պատրաստ լինեն այս կյանքին, որ գտնեն իրենց սերը, իրենց տեղը, մարդկության հետ շփվելու եւ լավ մասնիկ լինելու կարողությունը գտնեն։ Դա ձգտում է, որ ուզում ենք ունենալ։ Բայց ես բացարձակ պլաններ չունեմ, որ նրանցից սա ակնկալեմ, այսինքն այն շատ մանր ինչ-որ բաների մասին չխոսենք, որ ակնկալես ուշադրություն, քեզ մեծ տարիքում պահել եւ ոչ, Փառք Աստծո, ես կարծում եմ, որ մենք պիտի շարունակենք ամեն ինչ անել, որ այդ անկախությունը մեր պահենք։ Երեխաներն էլ գալիս է ժամանակ իրենց սերն են ուղակի ուզում ցույց տալ, եւ այդ հոգատարությունը շատ բնական է, բայց մտածել ապագա հոգատարության մասին այսօր եւ դրա համար ունել երեխա, նկատի ունեի դա, որ ոչ, այդպես չեմ մտածում։ Երեխաներիս սիրելը երջանկությունը, իսկ այդ երջանկությունը ես ուզում եմ վայելել։ Ու թող այդ սերը, որը կա քո ընտանիքում ու սերը աշխատանքիդ նկատմամբ մշտապես լինի անպակաս։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Բայց մնացին իմ վերջին 8 հարցերը։ Բաց թողում, որ այդպես էլ չկարողացար շտկել։ Շատ լուրջ չէ, բայց երևի ես համարում եմ կրթության հետ կապված որոշ բաներ կային, որոնք ես կարող էի իրագործել, բայց չստացվեց, որովհետև աշխատանքը եւ պարտավորությունները ինձ տարան դեպի այլ հորձանուտ։ Եթե քեզ հնարավորություն տրվեր աշխարհի երեսից որևէ երևույթ վերացնել, ինչը կլիներ դա։ Ցավը։ Հիշողություն, որ կցանկանայիր մոռանալ, չհիշել։ Առավոտյան զանգը մայրիկիս, երբ որ կնոջս, ով կողքս էր, հայտնեց հայրիկի մաման մասին։ Ինչ ես պարտք ինքդ քեզ։ Երևի լիաթոք ու մի քիչ ավելի տևական երջանկություն, զգացողություն, մի խելառություն։ Որքանով ես այսօր հաշտ ինքդ քեզ հետ։ Ես աննորմալ բալանսավորող մարդ եմ, ես այ դրա հետ եմ կռիվ տալիս։ Հաշտը բալանսավորված է ամեն բան գրեթե, բայց ժամանակ առ ժամանակ այն նախորդ հարցի պատասխանը պետք է մի հատ խենթ մի բան, որպեսի հետո դու էլ շարունակես ընթանաս։ Կարծում եմ, որ հաշտ եմ ինքս ինձ հետ։ Ամեն ինչ այս կյանքում լինում է ճիշտ ժամանակին, ոչ ուշ, ոչ էլ շուտ։ Չէ, ցավոք սրտի տարբեր ժամանակներին են լինում դրանք, այսինքն որոշ բաներ պետք է ուշ լինեն, շուտ են լինում, որոշ բաներ էլ շուտ, եւ այդ ցիկլը խառն է լինում, պետք է ինքան ուժեղ լինենք, որ կարողանանք հաղթահարենք այդ վիճակից դուրս գանք, հա։ Նկատի ունեմ, մարդկանց տրվում են փորձություններ, ու քանի դեռ մենք ողջ ենք, ուրեմն պիտի հաղթահարենք, պիտի ապրենք։ Ինքդ քեզ տրված ամենակարևոր խորհուրդը ո՞րն է եղել։ Մի քեզանից շատ-շատ ավելին պահանջիր, դու այն ես, ինչ որ կաս, եւ անհնար է արմատական փոփոխություններ ենթադրելը, ու դու այդքան վատը չես։ Եվ վերջում, իրադարձություն կամ մարդ, ում այս շրջանում հատկապես սպասում ես։ Նախկին ավելի քիչ խորամուխ լինող, մտածող, պրպտող ինքս ինձ եմ սպասում։ Հենց այդ մարդը վերադառնա, կամ եթե այդ մարդը վերադառնա, ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Հենց այդ մարդը վերադառնա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Առանց թեմայի, ուղղակի զրուցում էինք։ Ինչո՞ւն էր այսօր ժակը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։